Ничего, потихоньку, вы как? Спасибо. Вы из Баку? Да, Тамра, это Амиран, зад, это я просто добавил, ну, понял, у меня имя другое. Я с Баку, да, нахожусь в Украине, в Харькове. С 2001 года. Я просто, ну, недавно в ТикТоке подключился и подписался. Да? Наблюдаю, как ты общаешься с ними. Ну, блядь, лязетели, да, моя бахма. И на урду да Да. бюмшам, но... И мама там, сестра там. Я тут с 2001 года. А ты кто по национальности? Армении. Армянин. Да. И знаешь так хорошо азербайджанский язык. Камран, смотри, я родился там и по 2001 год жил там. В Азербайджане? В Баку, в поселке Кирово, Биноградинский район. То есть ты армянин жил в Баку до 2001 Да, года? Ты серьезно? главное ищите, да. Охренеть. Да. Давай на всякий случай контрольный. Карабах это что? Карабах, Азербайджан, да, все. Ինչպիսի դիրքավորում պետք է ունենա Հայաստանը կամ ինչի պետք է պատրաստվի։ Շնորհակալություն։ Ես պետք է վերադառնամ մեկ թեզի, ինչի մասին արդեն ասացի, մենք այսօր այս տարածաշրջանում եղանակ ստեղծող չենք։ Երբ որ մենք ունեցել ենք անկալումներ այդպես ամենանդեպս ամենից մարտունակ բանակը, ունեցել ենք Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական դաշնակցության այդ պայմանագիրը, ռուսական բազը, այդ ամենը իր ամբողջության մեջ նաև մեզ լրացուցիչ կշիռ էր տալիս այս տարածաշրջանում. Հիմա չկասա։ Հիմա մենք ուղղակի հետևում ենք, թե ինչ է կատարվում, և փորձում ենք սենց հասկանալ, թե այդ պրոցեսների վատթարացման ընթացքում հարվածը ինչ չափի ուժգնություն է լինելու մեր նկատմամբ։ Սա այսպես ասենք պասիվ վատ սպասելիքների մեջ գտնվող երկիր ենք։ Եվ այդպիսինն ենք, որովհետև այդպիսինն է մեր կառավարությունը։ Ստեղ արդեն ավելի շատ պամպերսային քաղաքականության դաշտում է գտնվում այս կառավարությունը, այսպես ձևակերպեմ։ Դուք մի քանի ամիս առաջ, մասնավորապես ապրիլի 29-ին հայտարարում էիք, որ բանակցային ճանապարհով հնարավոր է որոշակի տարածքներ հետ բերել Հադրութը և Շուշին, արդյոք այս ձեր հայտարարությունը մնում է ուժի մեջ, և բացի այդ ինչ է սպասվում այն պայմանագրերին, նոյեմբերին ստորագրված, հունվարի 11-ին ստորագրված Մոսկվայում, և այն բանավոր և գրավոր պայմանավորվածություններին իշխանափոխության դեպքում, և ձեր ասած այս մարդիկ պետք է հեռանալուց հետո, ինչ որ բան մենք այդտեղ կարողանալու ենք փոխել, թե դրանք այլևս անփոփոխելի են, և մասնավորապես ինչ կարող ենք նայեք, եթե այսպես շարունակի, ոչ մի բան հնարավոր չի լինելու փոխել։ Մեկ տարի անցել է, մեկ տարի Հայաստանը ըստ էության այս պրոցեսի մասնակից չի։ Ես մոտարապես գիտեմ, թե ինչ է բանակցվում այդ մեր միջկառավարական չի, այդ հանձնաժողովը, որ Մոսկվայում պարբերաբար հանդիպում է, զուտ տեխնիկական հարցեր են բանակցվում։ Որևէ առարկայական հարց կապված Ղարաբաղի ապագայի հետ, Շուշի Հադրութի հետ կապված, Ղարաբաղի կարգավիճակի հետ կապված չեն բանակցվում։ Ես կրկնեմ այս միտքը։ Այսօր Հայաստանի իշխանությունը բանակցային սեղանի վրա է, շուրջը նստած չի։ Եթե այսպես շարունակվի, ոչինչ մենք չենք ունենալու։ Եվ ամեն օրը ես այստեղ համարում եմ կորցրած օր, ամեն օրը։ Սա է փաստը։ Դուք չեք նկատել, որ ուղղակի Ղարաբաղը չեն էլ խոսում, չեն ուզում խոսալ։
Սենց կոմֆորտի ինչ-որ զոնա է ձևավորվել, որտեղ Ղարաբաղից ասելիք չկա, չգիտեն ինչ ասեն, և կրկնում եմ, մի քիչ ժամանակ անցնի մեր ժողովրդի մոտ տպավորությունը ստեղծվելու, որ Ղարաբաղը դա ռուս-ադրբեջանական բանակցությունների տիրույթում է արդեն գտնվում, և Հայաստանը ընծրայդ ունի ինչ-որտե հեռավոր, այսպես ասենք, միջնորդված առնչություն. Պարոն նախագահ, անընդհատ հարցումներ ենք նաև փողոցում անում քաղաքացիների շրջանակներում, այս առնովին և քաղաքացիների տեսակետները շատ է համընկնում, մենք բոլորս արժանապատվության նվաստացում ենք ապրում ամեն անգամ, երբ որ հնչում ենք ծաղրական տեսակետ Հայաստանի մասին, մեղադրանքներ, անգամ արդեն կոչ է անում Ադրբեջանի նախագահ սահմանադրություն փոխել եւ այլն, որ կարողանան ոտ պարզել, այստեղից պատասխան չկա։ Ինչու Հայաստանից պաշտոնական մակարդակովս ձեզ որևէ պատասխան չի հնչում, ինչ պետք է անել, պատճառը որ կարող է լինել։ Հիմա ոնց որ խոսում են հնարավոր հանդիպման մասին, եւ Հայաստանի ղեկավարը պետք է նստի և բանակցի մի մարդու հետ, որը իրեն անվանել է հարբեցող ծաղրածու, եթե չեմ սխալվում։ Դուք ոնց եք պատկերացնում այդ հանդիպման բովանդակային մասը, ինչպեսին է պետք է լինի։ Չեմ պատասխանում, որովհետև կոմպլեքսավորված են, որովհետև պարտվել են, որովհետև հնարավոր է, որ դրա հետևում կա ևս այլ բաներ, որոնց մասին այսօր մենք չգիտենք։ Եվ միակ տարբերակը այս իրավիճակից դուրս գալը սրանց հեռանալն է։ Ես ուղղակի ուրիշ տարբերակ չեմ տեսնում։ Ամեն մի հանդիպումը լինելու է լարացուցիչ նվաստացում Հայաստանի Հանրապետության համար և մեր ժողովրդի համար։ Ես լուրջ առաջարկներ ունեցել եմ պատերազմի առաջի օրերին, թե ինչ պետք է անել պատերազմում բեկում մտցնելու համար։ Երրորդ թե չորրորդ օրն էր պատերազմի, հանդիպել եմ դաշնակության բյուրոյի անդամների հետ, այն ժամանակ